Հաղորդավար Մայր Բաղդասարյան այսօրերին հայրենիք կոմ է։ Նա թե տա թե դի շրջանակներում խոսել է ելչույի սրփուկի հետ, սրփուկն անկեղծ զրույց է ունեցել խոսել խոսելով մի շարք թեմաների մասին։ Ստարմյուսը հետևել է, է դրան։ Զրույցին ցածքում սրփուկը նաև խոսեց իր հոր մահվան եւ այդ շրջանում իր ունեցած հոկեվիճակի մասին։ Նա նշեց, որ հոկեվոր մեծ կապ է եղել իր եւ հոր միջեւ։ Հայรัส միշտ կարծում էր որ ես մեծ բեմի երկչուհի եմ երբ իմացա Եվրատեսիլում ներկայանալու մասին առաջին, առաջինը հորս հետ kiss-վեցի հորս հետ հոգևոր ուժեղ կապ ենք ունեցել հայรัส միշտ ասում էր աշխատիր քեզ ցույց տալ այնpisին ինչpisին կաս ես գիտակցում էի որ ինեն շատ քիչ է մնացել եւ ինքը հնարավոր է դա մենը չտեսնի Ինքն էնպես էր խոսում, որ ինքը չլինելու, բայց ես ինձ չգործնեմ։ Մենք երկուսս էլ գիտակցում էինք, թե ինչա կատարվում։ Ինքը ինձ փորձում էր հասկացնել, որ ինչ չլինի, ես չկոտրվեմ։ Ես բեմում զգացել եմ իմ ներկայությունը եւ այդ ուժն ու այդ է օգնել այդ նոտաները վերցնել։ Զայնս այդ ժամանակ շատ վնասված էր եւ գիտեմ, որ Աստված ու հայրիս օգնեցին որ բեմի վրա այդ հրաշքնից է տեղի ունեցավ։ Սրբուկը ու խոսեց այն շրջանի մասին, երբ հայրը հիվանդանոցում էր, իսկ ինքը խիտ գրաֆիկով նկարահանումների մեջ։ Գենացի Խորոստեսը ինքը խնդրեց, որ հետ գնամ ու անեմ այնպես, ասես ոչինչ չի եղել։ Ասաց գնա, ո՞վ է քեզ ասել, որ ստեղ եմ։ Գնա ու մոռացի այն ինչ տեսար ստեղ։ Գնա ու իմացի, ես ստեղ եմ։ Կգաս ստեղ եմ լինելու։ Ես էլ ասեցի, տես, խոստացել էս բապ։ Իշտված ուժներ, որ կարողացա գնամ նկարահանման հրաπαрақ։